Ես Լևոն Թումանյանն եմ, ներկայացնում եմ Honda of Pasadena-ն։ Ունենք հարավոր նոր եւ գործածված մեքենաներ։ Եթե համատում եք արժեքներ TV-ից, թերթերից կամ այլ տեղերից մեր գների հետ, ապա վերցեք ձեզ այդ ակտիվիալները եւ համեցեք մեզ մոտ։ Ցանկանալի նշել, որ շատ կարեւոր չէ թե որտեղից եք գնել ձեր մեքենան, այլ կարեւոր է թե ումից եք գնել։ Համոզվելու համար համեցեք մեզ մոտ եւ մի մոռացեք հարցնել ինձ, Լևոն Թումանյանին։ Շնորհակալություն։